Լավ, վատ եմ արդեն ոնց որ։ Հենա բանը կարա, Իշխանյանն է լավ կարդում իր ձայնով։ Դու կարդա էլի։ Տարոն, Աբովյան փողոցի կրպակները մաքրելը քո մեծ ձեռքբերումն է։ Մեր բոլորի ձեռքբերումն է։ Դու ճիշտ ես վարվել, նաև մարդկանց սեփականության իրավունքի հետ կապված հարցերում։ Այո, ճիշտ կարելի անօրինականությամբ օրինականություն հաստատել, և չի կարելի անօրինական գործողություններով հարմարավետություն ստեղծել։ Ամեն ինչ շատ ճիշտ ես արել, ճիշտ ես վարվել, նաև այն առումով, որ ժամանակավոր որոշում ես կայացրել։ Փաստորեն, 2-3 տարում այստեղից պետք է հանվեր այս ամբողջը, բայց, Տարոն ջան, ինքդ էլ ես տեսնում, որ սա այդքան էլ գեղեցիկ չի։ Նորից եմ կրկնում, քաղաքապետարանը շատ արդյունավետ է աշխատել, ճիշտ որոշում է կայացրել, բայց իրոք գեղեցիկ չէ։ Եվ լավ կլինի, որ ձևը գտնես այս ամենը ապամոնտաժել։ Սա կլինի ճիշտ որոշում։ 2-3 տարին այս պատկերը չի կարող մեր աչքը շոյել։ Իսկ մենք ասել ենք, որ ամբողջ Երևանում աչք շոյող կառույցներ պետք է լինեն, կրկնում եմ, օրինական ճանապարհով։ Մասնավորապես ասել է նախագահ Սերժ Սարգսյանը։ Стоп, стоп։ Այո։